Ռուսաստան, Չինաստան, Միացյալ Նահանգներ, Իրան, այս 4 գագաթների շահերի լուրջ բախման դաշտ, շատ լուրջ։ Ռուսաստանն այս տարածքից դուրս անելը հեշտ չէ, եթե Ռուսաստան չհամաձայնվի դուրս գալ։ Երկսայր սուր է, եթե Ռուսաստանը գնաց ոչ ասիմետրիկ ճանապարհով խնդրի լուծման մենք տուժում ենք, եթե գնաց սովորական ճանապարհով ինչ որ մեսիջների հիմա գալիս են Մոսկվայից, ելի մենք տուժում ենք եւ սա նշանակում է, որ Հայաստանը դուրս է եկել բալանսավորող քաղաքականության, բալանսավորման քաղաքականության դիրքերից, ինչը հակառակ այս իշխանությունը պնդում է, ասում է, չէ, բալանսավորման եւ բալանսավորված արտաքին քաղաքականություն ենք վարում, ինչ որ բանահյուսության մեջ խեղկատակ մի արտահայտություն, որը չկա այս պայմաններում, հակառակը մենք բերել ենք բոլոր պետություններին Սյունիքում իրար ենք կրվեցնում, հա, կրվասում ենք իրար հետ։ Ինչ կլինի արդյունքը վերջում կարող է երկու հզոր պետություն որոշեն, որ պարզապես տարածաշրջանային իրենց պրոքսիների միջոցով իրենք որովհետև չեն անի նման բան, իրենց պրոքսիների միջոցով կարող են ասել, դե Ադրբեջանը մեծ ախորժակ ունի Սյունիքի հետ կապված մշտապես ասել է, չի տաքցրել Թուրքիան ասում է Զանգեզուրի միջանց կոչեցյալ մեծ ամերիկացիական նշանակություն ունի, գնացեք վերցրեք տղերք, մեկ է պաշտոնական Երևանը շարունակում է այսպես խայծ տալ հասարակությանը, հա, ասել որ տեսեք, հա, ինչպեսին է դա, այսպես շատ ուրախ կանգնել է իբր պայմանագիր են ստորագրել Միացյալ Նահանգների հետ առանց հաշվարկելու, որ սա ոչ միայն գրգռում է ռուսական եւ իրանական դիվանագիտական հիշողությունը այս տարածաշրջան, որ 200 տարվա պատմություն ունի եւ դուք պարզապես այսպես մեկ ձերքի շարժումով ասես մենք ձեզ չենք ուզում, մենք վեկտոր ենք փոխում։ Վեկտորը այսպես չեն փոխում։ Սա նշանակում է պետության կործանում